Ստեղծման օրվանից ռազմաօդային ուժերը հստակ բաժանում կատարեցին ինքնաթիռային ստորաբաժանումներն առանձնացնելով ըստ դասերի և կատեգորիաների, ըստ կատարած խնդիրների և առանձնահատկությունների, ինչպես օրինակ ռմբակոծիչ, կործանիչ, օդային կառավարման, հետախուզական ավիացիան և այլն։ Իսկ այժմ եկեք պատկերացնենք մի ինքնաթիռ, որը համատեղում է բոլոր այս դասերին բնորոշ դրական կողմերն ու առանձնահատկությունները, այլ կերպ ասած՝ ոսկե միջին ավիացիոն աշխարհում։ Հենց նման ունիվերսալ ինքնաթիռի մասին խոսենք այսօր։ Նախորդ դարի 80-ական թվականներին տեխնոլոգիաների զարգացման երկրաչափական պրոգրեսիան ոչ միայն անհրաժեշտություններ առաջացնում ինքնաթիռաշինության տեխնոլոգիական վերազինման և նորագույն ռադիոլոկացիոն էլեկտրոնիկայի ներդրման, այլ նաև բարձրացնում էր օդային մարտի վարման կոնցեպցիայի վերանայման խնդիրը։ Ինչ ասել է բազմաֆունկցիոնալ, այսինքն կործանիչը, որը կարող է աշխատել մի քանի հարթություններում, կարող է օդում մարտ վարել, կարող է վերգետնյա, վերջրյա թիրախներ խոցել, կարող է օդային մարտ և ցամաքային օդուժով կիրառվող ցամաքային մարտ կառավարել։ Հաշվի առնելով խորհրդային միության սահմանների ձգվածությունը, այս խնդիրը արդիական էր առավել քան երբևէ։ Առաջադրանքի կատարման համար ընտրվել էր Սուխոյի անվան լեգենդար կոնստրուկտորական բյուրոն, իսկ որպես հիմք նախանշվել էր Su-27B ուսումնամարտական ինքնաթիռը, որի առանձնահատկությունից մեկն այն էր, որ նա ղեկավարվում էր երկու օդաչուների կողմից։ Երկրորդ օդաչունով թրիչքից, այսպես ասած, դուրս է գործում, այսինքն աշխատում է հիմնականում որպես ղեկավար սպառազինության և թիրախների վրա, դա թույլ է տալիս այլ թռչող սարքերի համար, ինչու՞ չէ նաև վերգետնյա այլ թիրախների համար ընդհուպ մինչև հոպ միջոցներ կամ հրթիռահարետանային այլ միջոցներ իրենց համար հանդիսանա օդային ղեկավարման փոքրիկ կետ, այսինքն կառավարի ամբողջ դաշտը։ Կար ժամանական ստեղծվեց առաջին նախատիպը, որը ստացավ T10 ու 5 կոդային անվանումը, սակայն այս ամենին հետևեց խորհրդային միության փլուզումը և ինքնաթիռի ապագան դրվեց հարցականի տակ։ Լեգենդար կոնստրուկտորական բյուրոն անգամ այս պայմաններում գտավ լուսման երկեր և միջոցներ։ Պետության կրիզիսային իրավիճակում այն ոչ միայն չընդհատեց նախագծի վրա տարվող աշխատանքները, այլ ավարտեց այն ստեղծելով լիարժեք և կենսունակ ինքնաթիռ, որը անցավ մարտական ծառայության և սկսեց իր թռիչքային ուղին։ Նոր ինքնաթիռի նախագիծ առաջարկվեց Հնդկաստանի ռազմաօդային ուժերին, որոնք հանդիսանում են խորհրդային զինտեխնիկայի հիմնական գնորդներից մեկը։ 91 թվականին արդեն ստորագրվեց 40 մարտական ինքնաթիռի արտադրության պայմանագիրը։ Արդիական ռազմաօդային ուժերը աշխարհում, դրանք կործանիչի հիմքով ձևավորված ռազմաօդային ուժերը, շատ ճկուն հնարավորություն է տալիս լուծել տարաբնույթ խնդիրներ, կիրառել իրեն որպես և հարձակողական, և պաշտպանողական զինատեսակ։ Որպես այդպիսին Su-30MK-ն դա նոր սերունդի մեքենա էր, ֆրանսիական արտադրության ռադիոէլեկտրոնային սարքավորումներով, փոփոխվող ձգողականության վեկտորով և դիմային հորիզոնական փետրավորմամբ, չզգալի չափով լավացնում էր ինքնաթիռի մանևրելի ունակությունը թռիչքի յուրաքանչյուր ռեժիմում։ Ինքնաթիռը այնքան հաջող էր ստացվել, որ ընդամենը մի քանի տարի անց կազմակերպվեց ինքնաթիռի նոր Ռուսաստանի Դաշնության ռազմաօդային ուժերի համար նախատեսված մոդելի նախագծումը։ 2012 թվականի սեպտեմբերին Su-30MK-ը առաջին անգամ օդ բարձրացավ փորձարկումների ընթացքում, ի սկզբանե աչքի ընկնելով շարժունակության և մանևրելու հնարավորություններով ու տեխնիկական ավիոնիկայի հագեցվածությամբ, և ամենևին էլ պատահական չէ, որ արդեն տարվա վերջում ինքնաթիռը համալրեց Ռուսաստանի Դաշնության ռազմաօդային ուժերը։ Նոր ինքնաթիռը ունակ էր գործել ինչպես ցերեկ, այնպես էլ գիշերը, իսկ մարտական կիրառման և առաջադրանքների թույլատրելի բազմազանությունը անխոս մեծ հնարավորություններ էին բացում ռազմաօդային ուժերի համար, հիմքային փոփոխությունների ենթարկելով օդային մարտի տեսլականը։ Կոնստրուկտորական տեսանկյունից նոր ինքնաթիռը նույնպես առանձնացավ բազում նորագույն լուծումներով, այդ շարքում ֆազային ցանցով ռադիոէլեկտրոնային կայանով, որը հնարավորություն էր տալիս նրան միաժամանակ նկատել և հետևել 15 օդային նշանակետ և խոցել դրանցից 4-ը։ 4 սերնդի այս ինքնաթիռ ունիվերսալության հիմքը հանդիսացավ կառուցվածքի բաց ճարտարապետությունը, այլ կերպ ասած այն հեշտությամբ կարող էր իր մեջ գրել հայկական և արտասահմանյան արտադրության բազում համակարգեր, դրանց փոփոխման հնարավորությամբ, ինչը օրինակ թույլ էր տալիս կարճ ժամանակում ինքնաթիռը կործանիչից վերածել հարվածայինի։ Եթե այս ամենին էլ գումարենք ինքնաթիռի բարձր մանևրականությունը, ապա այն անխոս վերածվում է անփոխարինելի ռազմաօդային ուժերի համար։ Ինքնաթիռների համալրումը կբարձրացնի ռազմաօդային ուժերի պոտենցիալը, ինչպես հակաօդային պաշտպանության խնդիրների կատարման, այնպես էլ վերգետնյա օբյեկտների և ռադիոլոկացիոն համակարգի աշխատանքի խափանման գործում։ Ունենք համապատասխան մասնագետներ, որոնք պատրաստ են վերապատրաստման, իրականացնելու ենք բոլոր միջոցառումները։ Ինքնաթիռի մարտական բեռնվածությունը կազմում է 8 տոննա։ Այն սպառազինված է 12 կախոցներով, որոնք կարող են կրել հրթիռ-ռումբային սպառազինությամբ մեծ բազմազանություն, այդ թվում կառավարվող և չկառավարվող հրթիռներ, ավիոռումբեր 250-ից 500 կիլոգրամ ծավալով։ Նաև ինքնաթիռը սպառազինված է 30 մմ-անոց գեշե հրանոթով։ Ընդհանուր սպառազինության մեջ, գեշեշղիրիտ միջոցների մեջ կան սպառազինություններ, կան հրթիռներ,
հատկապես X31, X58, X59-ը, դրանք վերգետնյա հարվածների համար նախատեսված ծրտելու են, մինչև 150, առանձին դեպքերում 200-250 կիլոմետր հեռահարության։ Չմոռանանք նաև, որ Սու-30-ը բոլոր խնդիրների լուծման հետ միաժամանակ այլ միջոցների համար կարող է վերածվել օդային հրամանատարական կետի, օդային հարվածներ հասցնելիս այս կերպ կազմակերպելով ամբողջ մարտը։ Եթե միացնենք այս ամենին լավ պատրաստված անձնակազմ և արդեն գործող ու մշակված հակաօդային պաշտպանության համակարգ, արդյունքում կստանանք ցանցային մի մեխանիզմ, որը կարճ ժամանակում ոչ միայն կարող է արձագանքել կամայական վտանգի, այլ նաև անհրաժեշտության դեպքում խոցել վտանգի աղբյուրը, հենց հակառակորդի տարածքում։ Բնականաբար իր դերը օդային գերակայության ապահովումն է և օդային գերակայության հնարավորությամբ այլ զորատեսակների հետ համագործակցությամբ հակառակորդին ինչ-որ տեղամասերում, ինչ-որ կոնկրետ խնդիրներում պարտության մատնելը։ Շուտով այս ունիվերսալ ինքնաթիռը կհամալրի նաև մեր զինանոցը, դառնալով նոր, առավել հզոր և անթափանց համակարգի հիմքը, կոչված պաշտպանելու մեր հայրենիքի օդային դարպասները, վերահաստատելով խաղաղ երկնակամարի ներիրավունքը, գնացեք խաղաղությամբ։